Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնն է Հայաստանում ու տարածաշրջանում բացառիկ վայր, որտեղ գտնվել է իսկական նվեր է երեխաների, պատանիների ու երիտասարդների համար, վայր, որտեղ բոլորը ստեղծում են խաղեր, երաժշտություն, անիմացիաներ, մի խոսքով այն ամենը, ինչ կարելի է ստանալ համակարգչի և ճկուն մտքի շնորհիվ։ Թումոյում արդեն երկրորդ անգամ հյուրընկալվում են հայկական բարեգործական ընդհանուր միության սկաուտականի ճամբարականները։ Յուրօրինակ այս իրադարձությանը ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում սիրով են սպասում, սիրով էլ ընդունում են սկաուտներին և ընդամենը րոպեներ անց կենտրոնը վերածվում է սկաուտա թումոյական յուրօրինակ ճամբարի։ Բարի գալուստ Թումո, թումոյականները սկաուտներին նախ պատմում են կենտրոնի մասին, ապա տալիս ընտրության հնարավորություն ու ամեն ինչ սկսված է։ Շատ աղվոր է, որովհետև ամեն ինչ կա և կրեիտիվ բաներ գնանք շինել։ Լավ դեղ մնան ու լսպաղիս գրնաս ուզածը դնել, լսպաղիս, և ռոբոտներ գշինես, խաղեր գշինես, ասանք բաներ գստեղծես, տուն կուկով էլ։ Իրանք տարբեր ճյուղերի մեզ բացատրեցին, ես ընտրեցի երգի մասը, հիմա մենք բաժանվեցինք խմբերի ու հիմա փորձում ենք հորինենք երգ։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի գլխավոր տնօրեն Մարիլու Փափազյանը նշում է, որ ցանկանում են սկաուտներին ավելի հաճախ տեսնել Թումոյում։ Փափազյանի խոսքով հայկական բարեգործական ընդհանուր միությունը մեծ գործ է իրականացնում մեծ թվով հայ երիտասարդներին Հայաստան բերելով և Թումոյում շատ ուրախ են, որ իրենց ներդրումն են ունենում երեխաների գոնե մեկ օրը լցնելու գործում։ Բիդուզեի, որ իրենց հաճախելու ժամանակ նաև ավելի երկար մնան, նույնիսկ մեր մոտ ավելի երկար մնան, որովհետև հպարտություն է, ուրախություն է, մենք հարստանում ենք, իրենք հարստանում են այս ամբողջով և հույսով եմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի և նույնիսկ կբազմավորվի։ Սկաուտների օրը Թումոյում շարունակվում է, վերջիններս երկու ժամ անց կատարել էին իրենց հանձնարարականները և ժամանակն էր մրցելու, ում ստեղծած երաժշտությունն է ավելի լավը կամ ում մեքենան է ճիշտ ճանապարհով գնում, ով է ավելի պրոֆեսիոնալ նկարել և այլն։ Թումոն արդի արհեստագիտության, երիտասարդության, բադանիներու ամենահաճելի մասն է։ Եվ հետաքրքիր էր, որ այդտեղ դասավանդողները ասեցին, գարջ ժամանակամիջոցի մեջ Բեյրութի Սուրյո Վրաստանի երեխեքը շատ արագ ձևով դրցան մեջտեղ բերել ռոբոտներ և այն և այլն։ Սկաուտական ծապ Թումոյի անձնակազմին, լուսանկար Թումոյի բակում և սկաուտները շտապում են հայկական բարեգործական ընդհանուր միության և Մայրաթոր Սուրբեջ Միածնի Նորքի հայորդաց տուն, դե այստեղ էլ ինչպես միշտ նախ սկաուտներին ծանոթացնում են հայորդաց տան սաների աշխատանքներին, ապա ներկայանում համերգային ծրագրով, հայկական երգացանգի ու պարացանգի լավագույն կատարումներ ու ակրոբատիկա, նաև այլանակնկալներ, բուրըն ծափահարություններ ու հայկական ոգի ու այսպես ավելի քան մեկ ժամ։ Thank you.
քաղաքի հայորդաց տան տնօրեն Այդա Անդրեասյանը հպարտությամբ նշում է, որ սկաուտները դատարկաձեռն չեն եկել, ամեն տարի նրանց այցը սպասված է եւ սիրով են պատրաստվում դրան այս հարկի տակ։ Շատ հաճելի էր, որ երեխաները հուշանվեր մատուցեցին, դա դրոշն է սկաուտական խմբի, որտեղ հայկական բարեգործական ընդհանուր միության նաև երիտասարդական լոգոն է։ Ցավում եմ, որ բեմի վրա չտվեցին, ոչինչ, մենք անպայման բոլորին տեղյակ կպահենք, եւ հուշամատյան, որը բերված է Սիրիայից հատուկ մեզ համար, որտեղ մեծ բովանդակությամբ արտացոլված է սկաուտական ամբողջ շարժումը։ Այնպես որ սա մեզ համար բավականին թանգարժեք նվեր է։ Ամփոփելով սկաուտների մեկ օրվա մի մասը հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի ընդհանուր պատասխանատու հայ երիտասարդաց ընկերակցության վարիչ տնօրեն Գևորգ Սանթուրյանը նշեց, որ սրանք սովորական այցելություններ չեն, մշակութային ուխտագնացությունը, որը միտված է ճամբարականներին հայրենիքին ավելի մոտեցնելուն, որը ի վերջո հայկական բարեգործական ընդհանուր միության գլխավոր նպատակներից մեկն է։ Ամեն անգամ նորություն գրեցնենք, ամեն անգամ հպարտություն արդող, հպարտություն պատճառող միջոցառումներ, բադահարներ, սա մեր գործը ավելի կհպարտացնի։ Գմախտենք, որ արդասահմանից և հայաստանցի այս երեխեք իրար հետ չպելով, իրար մեկ առնեն այն ինչ որ լավն է, այն ինչ որ թիմացկունն է, դոգուն է այս հողի վրա։ Ավանդույթի համաձայն հայորդաց տանը սկաուտների օրը ավարտվում է համատեղ պարով։ Օրվա ավարտը սկաուտների համար ոչ պակաս հետաքրքիր է մայրաքաղաք Երևան Հանրապետության հրապարակ։ Սիրելի հիմները սկաուտները աշխարհին լսելի են դարձնում երկրի ամենակենտրոնից։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ, Երևան։